Մելինը լինում է, չի լինում, մի հատ կոմերցիոն տարածք է լինում, այդ տարածքն էլ Սայաթ Նովա Չարենց խաչմերուկում է, ու այնքան մեծ է, արժեքն էլ այնքան մաչելի է, որ այս տարածքում այդ մակերեսով անգամ բնակարան չկա։ Բայց ինձ թվում է այդ այդքան էլ հեքիաթ չի, իրականությունն է, ասեմ ավելին, սա գլխավոր մուտքի դուռն է ու այստեղից մինչև այն պատուհանը իր ճակատային հատվածն է։ Ու եկեք գնանք նայենք արդեն ներսը։ Տարածքը բաղկացած է երկու հարկից, առաջին հարկի մակերեսը 130 քառակուսի է, երկրորդը արդեն 80, ընդհանուր 210։ Ցանկացած գործունեության նպատակով կարող են օգտագործել, այստեղ էլ ունենք առանձնացված հատվածներ, այն կողմից էլ արդեն ետնամասից ունենք մուտք, որը դուրս է գալի դեպի շենքի դալան։ Ի դեպ վաճառվում է մասնակի գույք տեխնիկայով։ Շատ մեծ տարածք է, ինձ թվում է ինչ որ գրասենյակային տարածք կարող եք օգտագործել ու գնանք արդեն առաջին հարկ։ Տես ինչ հետաքրքիր փայտային լուծումներ են, ամբողջը բնական փայտ է, հոտն էլ է գալիս։ Առանձնացված սենյակներ կան, ինչպես տեսնում եք, հարմար չափերի բավականին։ Այստեղ կա 4 այսպիսի առանձնացված։ Սա էլ երկրորդը։ Մեկ սանհանգույց էլ կա այստեղ։ Սա արդեն չափսերով մեծ է ավելի, նարդի էլ կա։ Գիտես խաղալ։ Հա, ոնց չէ։ Ես չգիտեմ։ Որ բաներ պիտի շարժես։ Ունենք եւս մեկ սենյակ, ավելի մեծ։ Ի դեպ, շենքն էլ ստալինյան նախագիծ է, փողոցն էլ շատ ակտիվ փողոց է, այնպես որ գնելու դեպքում հաստատ չեք փոշմանի։ Իսկ գինն էլ 560 հազար դոլար է, միջնորդավճարը չեն վճարելու։